Մայոնեզի տան պայմաններում պատրաստման օգտակար հատկություններն ու նրա բաղադրատոմսերը։ Բոլորս էլ ունենք բաղադրատոմսեր, որոնք խնամքով թաքցնում ենք և սիրում ենք միայն դրանք հյուրասիրել։ Այսօր մենք կկիսվենք ձեզ հետ տնական մայոնեզի լավագույն բաղադրատոմսով, որից հետո դուք այլևս խանութից ոչ մի մայոնեզ չեք գնի և կպատրաստեք ինքներդ։ Պատրաստման համար անհրաժեշտ է կաթ 75 միլի, բուսական յուղ 75 միլի, մանանեղ 1/3 թեյի գդալ, աղ, շաքարավազ, լիմոնի հյութ 1 ճաշի գդալ։ Ինչպես ենք պատրաստում։ Վերցնում ենք հարիչը, լցնում ենք բուսայուղը, սենյակային ջերմաստիճանի կաթը, ավելացնում ենք աղը և շաքարավազը, այդ ընթացքում չենք խառնում բաղադրիչները, ավելացնում ենք մի փոքր մանանեղ, եթե սիրահար չեք կարող եք չավելացնել, վերջում ավելացնում ենք 1 ճաշի գդալ լիմոնի հյութ։ Ահա երբ այս ամենը լցրել եք տարայի մեջ, միացնում եք խառնիչը և այս բաղադրիչներից ստանում եք միատար զանգված, որն էլ կլինի մեր տնակային մայոնեզը։ Համը ոչնչով չի զիջում խանութից գնաց մայոնեզին։ Տնային պայմաններում շատ արագ ու ջուրին կարելի է մայոնեզ պատրաստել, որը չի պարունակում վնասակար սննդային հավելումներ ու ավելի համեղ է։ Անկախ բաղադրատոմսից մայոնեզի բոլոր տեսակներն ունեն պատրաստման ընդհանուր առանձնահատկություններ։ Բլենդերի բացակայության դեպքում մայոնեզը կարելի է հարել հարիչով կամ ձեռքով։ Այս դեպքում հարկավոր է հիշել, որ բուսայուղը պետք է ավելացնել շատ փոքր չափաբաժիններով, 0.5 թեյի գդալ շատ դանդաղ ու բարակ ցողով, ապա լավ հարել, մինչև զանգվածը դառնա միասեռ։ Դրանից հետո միայն ավելացնել բուսայուղի հաջորդ չափաբաժինը։ Բոլոր բաղադրիչները պետք է լինեն նույն ջերմաստիճանում, ցանկալի է սենյակային։ Եթե պատրաստելիս մայոնեզը շատ թանձր է ստացվել, ապա կարելի է մի քիչ եռացրած ծառեցրած կաթ կամ ջուր խառնել ու կրկին հարել։ Պատրաստելիս հարկավոր է հիշել, որքան շատ է բուսայուղը, այնքան թանձր է ստացվում մայոնեզը։ Հարիչով կամ ձեռքով հարելու դեպքում, եթե բաղադրության մեջ կա շաքարավազ, ապա այն կարելի է փոխարինել շաքարի փոշով։ Մայոնեզի բաղադրության ողջ բուսայուղը ձիթայուղով փոխարինելու դեպքում այն դառնահամ կստացվի։ Ուստի սառը մամլամբ ստացված ձիթայուղով կարելի է փոխարինել բուսայուղի մինչև 30% նստ ճաշակի։ Բուսայուղի հետ ձիթայուղի համադրման դեպքում սկզբում հարկավոր է օգտագործել բուսայուղի ողջ չափականակը, ապա ավելացնել ձիթայուղը։ Մայոնեզի հիմնական բաղադրիչներ չհանդիսացող համային հավելումները՝ ձիթապտուղ, կանաչի, պանիր, տոմատի, մածուկ և այլն ցանկալի ավելացնել միայն վերջում։ Մայոնեզն ավելի արագ ու ախորժալի տեսքով է ստացվում, երբ պատրաստվում է ամբողջությամբ ընկղված բլենդերով, ընդամենը 30-ից 40 վայրկյանում։ Տնական ձևով պատրաստման մայոնեզը դեղին ավելի մուգ ու հագեցած գունային երանգ է ունենում, քան խանութից գնված ձևով պատրաստվածը։ Տնային պայմաններում պատրաստված մայոնեզի պահպանման ժամկետը կազմում է 3-7 օր, սառնարանային պայմաններում ուստի խորուր թեթրվում պատրաստել այնքան, որքան պետք է, այդ պահին օգտագործելու համար։ Եթե բուսայուղի ու ձվի զանգվածն անմիջապես չի սկսում համասեռ դառնալ, ուրեմն բաղադրիչներից մեկը համեմատաբար սառն է, հարկավոր է պատրաստման գործընթացը հետաձգել մոտ 10 րոպեով, որպեսզի ջերմաստիճանները հավասարվեն, ապա հարել բլենդերով 10-15 վայրկյան, դրանից հետո ամեն ինչ կարգին կլինի։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի տնական մայոնեզի բաղադրատոմս առանց ձվի և կաթի։ Մեզ անհրաժեշտ է առանց ձվի և կաթի մայոնեզը նրանց համար է, ովքեր փոխարինիչ են փնտրում դասական մայոնեզի համար։ Այս սոուսը մայոնեզի 100%-անոց փոխարինիչը չէ, այն տարբերվում է համով և թնդությամբ, ավելի ջրիկ է, բացի այդ զգացվում է ոլորի համը, որը իդեպ կարելի է փոխարինել պահածոյացված լոբիի հեղուկով։ Հետաքրքիր համադրություն է ստացվում ու հեչ անպայման չէ վերաբերել սոուսին որպես մայոնեզ, այնպես էլ շատ համեղ է։ Մեզ անհրաժեշտ է պահածոյացված ոլորի հեղուկ 100 գրամ, բուսայուղ 200 գրամ, աղ, մանանեղ, քացաղ, շաքարավազ,
Պատրաստման եղանակը. Բանկայի մեջ լցնել ոլորի հեղուկը և բուսայուղը, բլենդերի ոտնակը դնել բանկայի հատակին և հարել 1-2 րոպե, չպոկելով ոտքը հատակից, ավելացնել աղ, շաքարավազ, քացախ, մանանեխ ու կրկին հարել, պատրաստի մայոնեզը պահել սառնարանում, լրիվ սառելուց հետո այն ավելի խիտ կդառնա։